Բարև բոլորին, այսօր միասին կպատրաստենք մեր հայկական ավանդական թփով տոլման։ Սոխը մանր-մանր կկտրատենք։ Կավելացնեմ մսին, ինձ մոտ աղացած միս է տավարի 1 կիլոգրամ։ Երկու ատամիկ սխտոր քերիչով կանցկացնեմ։ Կավելացնեմ բրին 200 գրամ, բրինձը ես նախորոք լվացել եմ, ջուրը քամել։ Երկու ճաշի գտել տոմատի մածուկ կվերցնեմ։ Մի փոքր բուսայուղ կլցնեմ վրան, մի սուրճի բաժակել ջուր, սա էլ այսպես մի լավ կխառնեմ, ավելացնեմ մսին, կհամեմ ենք, երկու թեյ գթալ աղ կլցնեմ, մեկ թեյ գթալ քաղցր պղպեղ, կես թեյ գթալ կծու պղպեղ, համե մի սեր մաղացած, կես թեյ գթալ։ Ես սև պաղտեղ մի քիչ։ Կանաչին էլ մանր-մանր կկտրտենք։ Կանաչիներից եք ավելացնեմ 4 ռեհան, ծիտրոն և մի փոքր ուրց։ Մի փոքր կիտրոն վրայից կճզմեմ։ Ջուրն էլ կավելացնեմ, սենյակային ջերմաստիճանի ջուր, մի բաժակ։ Եվ այսպես լավ կխառնեմ։
Հիմա այսպես ճկույթով մի հատ աղի համը կստուգենք։ Մի փոքր աղ է ուզում։ Սա է, մի լավ կխառնեմ և կփաթաթենք։ Հիմա թփերը այսպես կդնենք, օջերը հեռացնում ենք դանակի օգնությամբ, փայլու երեսը պետք է դուրս լինի, երակները դեպի ներս, այսպես կդնենք, հավասարացնում ենք ծայրերը, միսը կդնենք մեջ տեղում, այսպես, ձերքերով կկլորացնենք, ծայրերը վրա կբերենք, այստեղ հավասար, կծալենք դեպի ներս, երկու կողմից և կփաթաթենք պինդ հետ հրելով։ Այսպես վրա ենք բերում, կողքերը հավասար երկու կողմից ծարում ենք ներս և այսպես հետ հրելով փաթաթում ենք։ Հիմա կացայի մեջ, այստեղ վնասված թփեր ունեմ, կշարեմ կացայի հատակին, այսպես, կարող եք ափսե դնել, տարբերություն չկա։ Եվ մեր տոլմաները կշարեմ վրան։ Այդ մի փոքր աղ կանել, և այստեղ սխտորի մանր կտորներ ունեմ, սրանք էլ արանքները կդնենք, որպեսի համը տա մի քանի տեղ։ Հիմա նույն հերթականությամբ կշարեմ մյուսները։ Ահա, ավարտեցի ես մեր տոլման, հիմա կշարենք
Վրայից նորից մի փոքր աղկանեմ։ Մի հատ սխտոր էլ էստեղ կկտրեմ, կդնեմ։ Եվ այստեղ վնասված թփերը վրայից կշարենք, որպեսզի մեր տոլմայի գույնը գեղեցիկ մնա, չսևանա։ Մի շղարթել կիտրոն կդնեմ վրայից, այսպես բարակ շղարթ, ափսեն կդնենք, հիմա ջուրն եք կլցնեմ, սենյակային ջերմաստիճանի ջուր, կեփեմ գազօջախին ցածր կրակի վրա 35-ից 40 րոպե, այդ ընթացքում կստուգենք, եթե բրինձը եփվել է, ուրեմն մեր տոլման պատրաստ է։ Կեփեմ եւ կհանդիպենք։ Մեր տոլման արդեն պատրաստ է, հիմա վրայից էլ այսպես կիտրոնները կշարենք։ Այստեղ էլ ունեմ սխտոր մածուն, սա էլ վրայից կլցնենք, այսպես, վրայից էլ մի փոքր մածունը կավելացնեմ, և վերջ, այսքանը, մեզ բարի ախորժակ, ձեզ բարի դիտում, կհանդիպենք։